Հարգելի գործընկերներ, սիրելի հյուրեր, մեկնարկում է փաստաբանական գրասենյակների ցուցահանդեսը։ Այս նախաձեռնությունը եզակի հարթակ է ամրապնդելու համար գործընկերությունները, ունենալու համար նոր համագործակցություններ եւ իհարկե ստեղծել ապագայի նոր հնարավորություններ։ Ուրախ ենք ձեզ ողջունել Փաստաբանների պալատի կողմից կազմակերպված փաստաբանական գրասենյակների ցուցահանդեսին։ Այժմ կհնչի Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Ողջունում եմ հարգելի գործընկերներ, մինչ բովանդակային անցնել միջոցառմանը, նախ ուզում եմ շնորհակալության խոսքս հայտնել Եվրոպական միության այս միջոցառման համաֆինանսավորման եւ աջակցելու համար, այս ջանքերով հնարավորություն ունեցանք ուրեմն սա այս մեր նպատակները իրականացնել։ Ասեմ, որ փաստաբանական էքսպո ցուցահանդեսը եւ հանրության հետ այս ձևաչափով կապը դեռևս նախաձեռնվել էր 19 թվականին, բայց երկրում ստեղծված իրավիճակով պայմանավորված հնարավորություն չեղավ ընթացքում ուրեմն սա այս միջոցառումը շարունակական դարձնել եւ առաջին իսկ հնարավորության դեպքում մենք փորձեցինք ռեալիզացնել սա։ Ես կարծում եմ, որ փաստաբանների եւ հասարակության հետ կապը այս ձևաչափով շատ արդյունավետ ձևաչափ է, որտեղ որ փաստաբանական գրասենյակները հնարավորություն են ունենալու հասարակությանը ներկայացնել այն անելիքները, այն գործողությունները, որոնք արդյունավետ իրականացնում են անձանց իրավունքների պաշտպանության շրջանակներում։ Շատ անգամ լինում են այնպիսի իրավիճակներ, երբ որ հասարակության մոտ տպավորություն է ստեղծվում, որ ֆինանսական կոմպոնենտը փաստաբանի վստահորդ հարաբերությունում առաջնային է, բայց մենք գիտենք բոլորս, որ դա այդպես չէ, եւ այս հարթակը հենց այն հարթակն է, որտեղ գրասենյակները հնարավորություն կունենան ներկայացնել իրենց ծառայությունները, իրենց անելիքները եւ նաեւ հասարակությանը ներկայացնել իր կատարած աշխատանքը եւ ազդեցությունը փաստաբանական աշխատանքի մեր հանրության համար։ Ես բոլորի շնորհավորում եմ, մաղթում եմ մեզ բեղմնավոր աշխատանք, այս օրերին մենք ունենալու ենք բազում քննարկումներ, պանելային քննարկումներ, նաև կոնֆերանս գիտաժողով է տեղի ունենալու։ Ես կարծում եմ, որ մենք արդյունավետ ստեղ միասին կկարողանանք աշխատել եւ նաև մեր գովազդային արշավը կնպաստի այս միջոցառման արդյունավետության ու ուսանողության շրջանակներում մենք սրա մասին խոսել։ Կարծում եմ, որ մեզ երկու արդյունավետ օր է սպասում։ Շնորհավորում եմ բոլորիս։ Շնորհակալություն։ Ողջույնի խոսքի համար հրավիրվում է Փաստաբանական ակադեմիայի ռեկտոր պարոն Արա Զոհրաբյանը։ Հարգելի գործընկերներ, Փաստաբանական ակադեմիայի անունից ողջունում եմ ձեզ։ Ինչպես գիտեք, արդարությունը եւ ճշմարտությունը հաստատելու հարցում փաստաբանները շատ մեծ դեր ունեն։ Իսկ վստահորդի իրավունքները լավագույնս պաշտպանելու եւ փաստաբանի աշխատանքները կազմակերպելու լավ միջոց է փաստաբանական գրասենյակը։ Փաստաբանական գրասենյակները բացի իրենց ընթացիկ աշխատանքներից բնականաբար կարիք ունեն նաև ինքնաարտահայտվեն։ Եվ փաստաբանական գրասենյակների ցուցահանդեսը այդ լավ հարթակն է, որտեղ փաստաբանական գրասենյակները կարող են իրենց ցույց տալ եւ ինքնաարտահայտվել։ Այս առումով ողջունելի է մեր երիտասարդ փաստաբանների հնարամիտ մոտեցումները եւ բնականաբար արդար մրցակցության պայմաններում շատ կարևոր է, որ որոշ գրասենյակներ նաև դառնան օրինակ մյուս փաստաբանական գրասենյակների համար, որովհետև մեր փաստաբանական գրասենյակներս նաև ունենք հիմնականում ընդհանրական խնդիրներ, որոնց լուծումները գտնելու համար պետք է նաև մեր ջանքերը համատեղենք։ Այս առումով ուզում եմ նաև բոլորիս ողջունեմ այս լավ հարթակի մասնակցելու կապակցությամբ եւ բոլորիս մաղթեմ բարի աշխատանքային ընթացք։ Շնորհակալություն։
Սովաբան նախ ցանկանայի էքսպոյի նպատակը բացատրեիք, հետո արդեն ըստ էության այսօր փաստաբանների գործունեության մասով ձեր գնահատականը։ Այս մշակույթը ներդրվեց 19 թվականին, գաղափարը հետևյալն է, որպեսզի հասարակությունն փաստաբանությունը կտրված չլինի հասարակությունից։ Այսինքն շատ անգամ հասարակության մոտ տպավորություն է ստեղծվում, որ փաստաբանական համայնքի հրապուրիչ կողմերը ֆինանսական բաղադրիչն է եւ այլն, բայց այնուամենայնիվ դա չէ։ Մենք այսօր հնարավորություն ենք տալի, որպեսզի փաստաբանական գրասենյակները ինքնուրույն ներկայացնեն իրենց ծառայությունները եւ նաեւ կարողանա այս ամիջական հարաբերությունը հասարակություն փաստաբանական համայնք ձևավորվի։ Մյուս տեսանկյունից փաստաբանական ինստիտուտի շարժիչ ուժը այնուամենայնիվ փաստաբանական գրասենյակներն են եւ շատ արդյունավետ է, երբ որ փաստաբանները միավորվում են գրասենյակների ձևաչափով եւ իրականացնում են իրենց գործունեությունը։ Այս միջոցառումը հենց ծառայում է այդ նպատակին, որպեսզի կարողանան փաստաբանները ներկայանան իրենց գրասենյակների միջոցով, ներկայացնեն իրենց նվաճումները, իրենց ծառայությունների շրջանակը։ Ընդհանուր առմամբ փաստաբանությունը հաշվի առնելով նաև Հայաստանի Հանրապետությունում առկա իրավիճակը ինչպես է գնահատում նաև վերջին իրադարձությունները փաստաբանների շրջանում։ Գիտեք ինչ, մենք չի կարող ասել, որ լավ օրեր ենք այսօր ապրում, դե գիտեք առաջի խնդիրը, որ մենք ունեցանք, սա ոչ թե այնքան զուտ փաստաբանության տեսանկյունից, այլ նաև իրավական համակարգի տեսանկյունից դա այս հարկային, այսպես ասած, բեռն էր, որ ուղղակի արվածեց փաստաբանական համայնքին, համարցեց համայնքին եւ օրինակ նույն գրասենյակների ձևավորման տեսանկյունից այսօր գրասենյակները նորաստեղծ գրասենյակների համար բավականին դժվար է դիմանալ այս հարկային բեռին։ Մյուս տեսանկյունից նաև հասարակության համար իրավաբանական ծառայությունը երկրում ակնհայտ է թանկացել է։ Եվ այս թանկությունը նաև քաղաքացու գրպանին է կպնում եւ եթե իրավունքի պաշտպանության խնդիր կա, բնականաբար քաղաքացին արդեն մտածելու է արդյոք դիմի փաստաբաններին թե ոչ։ Բայց այնուամենայնիվ մենք կարծում ենք, որ մենք պետք է դիմակայենք, մենք ավելի բարդ օրեր ենք ունեցել եւ փաստաբանական համայնքը պայքարող համայնք է եւ կարծում եմ, որ մենք այնուամենայնիվ այս դժվարությունները ինչ որ մի օր կհաղթահարենք։ Շնորհակալություն։ Իսկ քանիսն են ներկա հաշվել եք, թե քանի փաստաբան։ Այո, այս պայն ուրեմն ներկայացված են 20 գրասենյակ, նաև մենք հրավիրել ենք փաստաբանական ինստիտուտին զուգահեռ գործող նոտարական պալատին, հաշտարարների պալատին, Արցախի փաստաբանների պալատն է ներկայացված, նաև սնանկության կառավարիչների ինքնակարգավորող կազմակերպությունը։ Ես նկատեցի, որ քիչ առաջ էքսպոյի շրջանակներում ֆրանսիացիներն էին եւ ինչ-որ շահումներ էին, կցանկանա ինչպես են հայտնվել Հայաստանում։ Մենք այս օրերը առհասարակ այս օրերը հենց ապրիլի 24-ի մոտակա օրերը մեզ մոտ միշտ միջազգային հանդիպումների կարելի ասել այս շրջանը տեղի ունենում։ Այս պահին ուրեմն միջազգային մեր գործընկերներն են նաև այստեղ, ֆրանսիական տարբեր փաստաբանների պալատների ներկայացուցիչներ են, նաև ազգային խորհրդի ներկայացուցիչներ։ Քիչ հետո մեզ մոտ միջազգային կոնֆերանս է տեղի ունենալու փաստաբանական թիրախային մեր մասնագիտական թեմաների շրջանակներում, որին հրավիրված է նաև զեկուցողներ են մեր միջազգային գործընկերները։ Նաև Վրաստանից ունենք ներկայացուցիչներ եւ այլն։ Պարոն Զուրաբյան, ակադեմիայում էքսպո է, փաստաբանական գրասենյակի ներկայացուցիչներն են, ներկայացնում են իրենց գործունեության մասով, դուք փաստաբանական ակադեմիայի տնօրենն եք, շատ կարճ էքսպոյի նպատակը, սա ինչ նպատակ է հետապնդում եւ սա առաջին փորձն է ըստ էության հավաքել փաստաբաններին մի տեղ եւ ըստ էության գործունեության մասով քննարկում իրականացնել։ Շնորհակալություն հարցի համար։ Սա երկրորդ ցուցահանդեսն է փաստաբանական գրասենյակներ, առաջինը 2019 թվականին կազմակերպվեց, հետագայում արդեն պատերազմի, կովիդի եւ որոշ դժվարությունների պատճառով ոնց որ հետաձգվեց, բայց հուսով եմ սա կլինի արդեն շարունակական։ Սա հարթակ է, որտեղ փաստաբանական գրասենյակները հնարավորություն են ունենալու ինքնաարտահայտվել։ Եվ սա գործընկերային որոշակի մթնոլորտ է ստեղծելու։ Նաև որոշ առաջադեմ գրասենյակներ իրենց փորձով են կիսվելու մյուս փաստաբանական գրասենյակների համար։ Ընդ որում ասեմ, մենք փաստաբանները սովորաբար պահպանողական ենք, որովհետև ի վերջո անձանց իրավունքների պաշտպանությամբ զբաղվելու ժամանակ անկախ քեզանից դառնում ես պահպանողական, բայց պահպանողականությունը չի մերժում ժամանակակից միջոցները ընդհանրապես որևէ նոր բան անելու համար, այսինքն
պահպանողականությունը մերժում է ընդհանրապես սկզբունքների խախտումները, սկզբունքների սահմանները տեղաշարժելը, բայց ժամանակակից միջոցները չի մերժում։ Այդ իսկ պատճառով կարծում եմ, որ շատ կարևոր է, որպեսզի այս հարթակում գրասենյակները իրենց ներկայացնեն, իրենց փորձով փոխանակվեն եւ բնականաբար սա յուրօրինակ համերաշխության նաեւ միջավայր կստեղծի։ Փաստաբանական համայնք Հայաստանի Հանրապետություն թերևս ամենաանկախ մարմիններից մեկն է եւ պայքարող մարմիններից մեկն է, բայց նկատում ենք նաեւ փաստաբանների շրջանում վերջին դեպքերը, սա ինչ ազդակ է փաստաբանների համար եւ որպես երկար տարիների փորձ ունեցող փաստաբան, ինչ խորհուրդ կտաք փաստաբաններին այս իրավիճակում ինչպես դիմակայել հնարավոր մարտահրավերներին։ Տեսեք, ընդհանրապես մենք փաստաբաններին միշտ խորհուրդ ենք տալիս, որ անկախ լինելու համար պետք է ինքդ աշխատես մաքուր։ Ինքդ պետք է ունենաս քո ներքին անկախությունը։ Իսկ դա նշանակում է, որ որոշակի բացասական բաներից պետք է հեռու մնաս, որովհետև դա է քո անկախության գրավականը։ Եվ բնականաբար իրավական եւ ընդհանցակարգային բոլոր, ասենք, մեր կանոնակարգումները տալիս են այդ հնարավորությունը, որպեսզի փաստաբան անկախ լինի։ Այլ բան է, որ բնականաբար կարող է որոշ գործընկերներ գայթակղվեն, ընկնենալ ճանապարհներին, սա բնականաբար իրենց վրա է անդրադառնալու եւ փորձն է ցույց է տալիս, որ երբ որ դու ներքին անկախություն չունես, դու շատ արագ հայտնվում ես հակառակորդի թիրախում։ Իսկ երբ փաստաբանը իր անկախությունը կորցնում է, նա բնականաբար արդեն վտանգ է դառնում իր վստահորդի համար։ Բայց պետք է մեծ գոհունակությամբ նշեմ, որ այսօր մեր փաստաբանական ինստիտուտը անկախ է, չբացառելով նաև որոշակի բացական էլեմենտներ մեր շարքերում, բայց միևնույն է առողջ է մեր ինստիտուտը, անկախ է եւ վերջին շրջանում էլ ինչպես լրագրողները տեսակ նաև կարողացավ իշխանության թիրախում գտնվող մեր հայ առաքելական սուրբ եկեղեցու եւ հոգեվորականների իրավունքների սատար կանգնել։ Եվ ամենավերջին խորհուրդը այսօրվա ներկաներին եւ առհասարակ փաստաբաններին։ Ձեր առաջին խորհուրդը։ Տեսեք, Փաստաբանական ակադեմիայի կարգախոսը հետաքրքիր հնչում է այսպես. գիտելիքը ուժ է, եթե գիտես ինչպես կիրառել։ Շատ կարևոր է, որ դու կարողանաս այդ գիտելիքը կիրառել եւ այստեղ մի բան էլ կավելացնեի փաստաբան գործընկերներին որպես գործընկերային խորհուրդ, պետք է նաեւ ցանկանաս որ դա կիրառել։ Այսինքն դու կարող ունենաս այդ հմտությունը, բայց չցանկանաս կիրառել։ Շատ կարևոր է փաստաբանի համար, որպեսզի նա ունենա նաեւ նախաձեռնողականություն եւ հանրության մեջ տեղի ունեցող իրադարձությունների նկատմամբ անտարբերություն չդրսևորի։ Բայց վերջին շրջանում դուք էլ տեսնեք, որ փաստաբանները շատ ակտիվ են, ցանկացած հարցում, երբ որ մարդու իրավունքների խախտում է արձանագրում, իրենք բոլոր տեղերից գալիս են։ Եվ մի բան էլ ասեմ, մեր փաստաբանական համայնքում այնպես չի բոլորը միատեսակ են մտածում։ 3000-ի չափ փաստաբան ունենք, այդ քանակի փաստաբան ունենք եւ այդքան տարբեր մտածող մարդիկ ունենք։ Բայց միևնույն է, ընդհանրական հարցերով մեր փաստաբանները միասնական են եւ բնականաբար ավելի հեռատես են, քան որոշ պաշտոնատար անձիկ։ Պարոն Անանյան փաստաբանական գրասենյակը ըստ էության գործընկերներ, այո, հայտնի է գործունեության մասով, ինչու որոշեցիք այս էքսպոյին մասնակցել եւ ինչ կտա այս էքսպոյի մասնակցությունը կոնկրետ ձեր ընկերությանը։ Ես կարծում եմ մասնակցությունը ինչ կտա, չեմ մտածել դրա մասին ինչ կտա, մենք ուղղակի մասնակցում ենք, որպեսզի ներկայացուցչական տրամաբանությամբ լինենք այստեղ։ Մեր զբաղվածությունը բավականին խիտ է, հետևաբար միտքը այն չի, որ հենց այս պահին այստեղ, չգիտեմ, հաճախորդ ներգրավենք, մեր գրասենյակ, տենց խնդիր չունենք։ Այլ հարցը, որ կարծում եմ այստեղ բոլոր գրասենյակներն էլ, համարյա բոլոր գրասենյակներն էլ կայացած են։ Իմ կարծիքով ուղղակի ось նկարագրեմ ճիշտ լինի ներկայացված լինելու հարց է այստեղ պարոն Բաբայանի պնդմամբ հատկապես հետևաբար այսքանը խենք մասնակցում իսկ ինչ վերաբերում է մեր գրասենյակին մենք տարիների վեր քրեական ոլորտում ենք եւ նաեւ արդեն քաղաքացիական ու վարչական ոլորտներում նույնպես Դուք կտակ գողանանք պարոն Անանյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Բաբան ջան, Շնորհակալություն։ Զորաբան ջան,
Հակակոռուպցիոն կոնտեքստ չկար, չէ՞, այստեղ։ Չէ, բացարձակ։ Բացարձակ։ Շնորհակալություն։ Ինչով է զբաղվում Գարեգին հիմնադրվել։ Դե հիմնադրվել ենք 2014 թվականին, եւ ես անձամբ փաստաբանության մեջ 2011-ից եմ։ Այ առավելապես գիտեք, մասնագիտացած են քրեաիրավական ուղղության վրա, բայց նաեւ արդեն քաղաքացիական եւ վարչական գործերով նույնպես ունեն գործեր, մասնակցություն եւ կայացած թիմ այդ մասով։ Ես գիտեմ դուք արդեն նոր գրասենյակի տարածք եք ձեռբերել, այդ առումով ընդլայնում եք։ Ոնց է։ Սեփական թե այնուամենայնիվ խորտ կտակ մեր դասապ փաստաբանել։ Բարձակալել փաստաբանական գրասենյակ, թե ունենալ սեփականը։ Դե ես կարծում եմ, որ երկուսն էլ ընդունելի է, բայց նախընտրելի է սեփական։ Չէ ունենալու հնարավորությունը պետք է Բարձակալել։ Ձեր գործերին հաջողություն։ Մարսի շատ։ Իրականությունն, արժանինքներն, սկզբունքներն, որոնք որ պետք է անփոփոխ լինեն եւ վստահորդների նկատմամբ հենց այդ մոտեցումով ղեկավարվել։ Ստեղծվել է իմ կողմից ընկերությունը, երկար տարիներ աշխատելով քրեական ոլորտում, փորձեցինք նաեւ ստեղծենք այնպիսի կազմակերպություն, որը նաեւ բոլորին հասանելի կլինի, այսինքն եւ ընկերություններին, բիզնես գործունեության եւ քաղաքացիական, վարչական մնացած բոլոր ոլորտներով։ Քրեականի վրա չեք։ Չէ, հիմա բոլոր ընդլայնել եք։ բոլոր ուղղություններով, այդ թվում բիզնեսի սպասարկում, այդ թվում հաշվապահական, մենք նաև հաշվապահական ծառայություններ ենք մատուցում, նաև համակցված կերպով, այսինքն այնպիսի իրավիճակ, որ անձը, երբ որ հանդիպի մեր գրասենյակում, բոլոր հնարավոր խնդիրների իր լուծման հնարավորություն ունենա, այդ թվում բիզնեսի առումով, այդ թվում սովորական իր քաղաքացիական հարցերով։ Դիմանում նոր հարկային պայմաններում։ Մենք դիմանում ենք, բայց արդարության պակաս են զգում այս առումով, որովհետև այն հարկային բեռը, որ դրված է եւ համեմատության տարբեր այլ կազմակերպությունների, ովքեր որ ունեն ծախսեր, ովքեր որ ավելացած արժեքի հետ ստանալու հնարավորություն են հարկի եւ այլն, մենք այդ ամեն ինչը զրկված ենք, այսինքն մեծ հաշվով այդ հարկերը բավականին ծանրաբեռնում է։ Հատկապես եթե շեշտադրում եք քրեաիրավականի վրա, հաճախորդներն հիմնականում ֆիզիկան կազմին, այսինքն այս առումով հարկային բեռը շատ բարձր է լինում, հատկապես աշխատակիցների հետ կապված քանակության եւ այլն, բայց ունենք այն ինչ ունենք։ Այս բան 8, բայց ակնկալում ենք, որ մոտ օրերում ավելանա, որովհետեւ արդեն պայմանավորվածություններ ունենք, որտեղի նաեւ նոր աշխատակիցներ ընդունենք։ հաջողություն, նոր աշխատանք։ Շատ կարճ կուզենամ էքսպոյի կարևորություն եւ ձեր մասնակցության մասին խոսեք, ինչու նախ ինչի մասին է սա այսօր այս հավաքը եւ երկրորդը ձեր ընկերությունը ինչու որոշեց որ պետք է անպայման էքսպոյին մասնակցի հաշվի առնելով նաեւ ձեր բարություն գտնող բազմաթիվ քրեական գործընկերության գովազդի անհրաժեշտություն չունեք ձեր Մենք իրականում որպես գովազդ չենք մասնակցում եւ քանի որ փաստաբանների պալատը կազմակերպել է այս էքսպոն հենց գրասենյակների տեսանկյունից մենք կարծում ենք, որ մեր մասնակցությունը այստեղ բավականին պարտադիր է, որովհետև մենք այս համայնքի մի մասնիկն ենք հանդիսանում եւ ինչու՞ չէ քաղաքացիները պետքա ծանոթ լինեն ոչ բոլորը գիտեն Virtus-ի մասին, ոչ բոլորը մյուս կազմակերպությունների մասին, պետքա իմանան, ծանոթանան, թե ընդհանրապես շուկայում ինչպիսի ընկերություններ կան եւ ինչ ծառայություններ են մատուցում եւ ամենակարևորը ինչ որակի ծառայություններ են մատուցում։ Մենք ի սկզբանե Virtus-ը հիմնադրելով շատ բարձր շեմ ենք սահմանել հաճախորդների սպասարկման, որովհետև կարծում ենք, որ մեր շուկայի պարագայում առաջնահերթությունը դա հենց վստահությունն է, հավատարմությունն է, որ կարող ես հաճախորդների նկատմամբ ունենալ եւ իրենք քո նկատմամբ ունենան, որովհետև եթե իրենք փորձեն եւ տեսնեն, որ մեկ անգամ այդ վստահությունը դու չես կարողանում ապահովել, իրենք հաջորդաբար չեն շարունակի։ Հիմա մենք ինչ ենք անում, ոչ միայն քրեական գործերով, ինչպես դուք նշեցիք, այլ նաև վարչական, քաղաքացիական, կորպորատիվ, հաշվապահական, այսինքն մեծ թիմ ունենք, ովքեր որ տարբեր ուղղություններով խորը մասնագիտացված պրոֆեսիոնալներ են, աշխատած տարբեր պետական համակարգներում, քննչական մարմիններում, դատարաններում, որպես դատավոր եւ այլն, այսինքն այս փորձի համադրմամբ մենք փորձում ենք մեծ լայն ծավալի շրջանակի ծառայություններ մատուցենք
Այսինքն, եթե օրինակ կազմակերպությունը մտավ մեր գրասենյակ եւ ցանկություն ունենա, ինքը կարող է բացառապես զբաղվել բիզնեսով եւ հաշվապահությունը, իրավական սպասարկումը, այդ ամբողջը թողնել մեր գրասենյակի վրա, որը որ բարձր մակարդակ կատարվի, ինքը իր հանգիստ բիզնես գործունեությամբ կզբաղվի։ Իսկ այս այլ պարագայում օրինակ ստիպված են լինում գտնել քրեականի մասնագետ, ստիպված են լինում քաղաքացիականի, վարչականի, պետական մարմինների հետ վեճերի ժամանակ, հաշվապահների, իսկ այստեղ մի կետում պրոֆեսիոնալ մակարդակում է ծառայությունը մատուցվում է եւ իրենք ավելի ազատ են լինում բիզնեսը զբաղվել։ Մեծ հաշվով էսքան է։ Պարոն Հարությունյան, ինչու եք մասնակցում այս էքսպոյին եւ ինչ կտա այն փաստաբանին։ Ընդհանրապես վերջին տարիներին գաղտնիք չի, որ փաստաբանությունը եւ ընդհանրապես իրավաբանական օգնության դիմելու իրավունքը այսպես ավելի է արժևորվել մեր հայ հասարակությունում բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Եվ դա չի վերաբերվում միայն այն դեպքերին, երբ չգիտեմ, մենք շատ ենք խոսել, չէ, քաղաքական հետապնդումներ եւ այլն, չէ, արդեն բիզնեսն էլ, գործարար միջավայրն էլ սկսել է դիմել այդ մշակույթը ձևավորվել է իրավաբանական նախնական իրավաբանական օգնության, որովհետեւ հասկացել են, որ այսպես ասած փաստաբանը բժշկի նման է։ Երբ բժշկին կամ փաստաբանին դիմում ես մինչև խնդիր ծագել է որևէ նոր նախաձեռնության ամենասկզբում հնարավորություն ունես խուսափես բազմաթիվ խնդիրներից, որոնք հետո պիտի վիրահատական միջոցներով ուրեմն լուծես։ Եվ փաստաբանական գրասենյակների էքսպոն հնարավորություն է տալիս գործարար միջավայրի տարբեր ներկայացուցիչների գալ ծանոթանալ ուրեմն գործող առաջարկներին իրավաբանական շուկայի, ուրեմն ծանոթանալ մատուցվող ծառայությունների բնույթին, այսպես տետ-ա-տետ հարց ու փորձ անել, ինչպես նաև ճշտել արժեքները ծառայությունների, հասկանալ, թե այս կամ այն իրավաբանական ընկերությունը իրենց հատուկ բիզնեսի համար ինչ ուրեմն լավ առաջարկներ ունի, ինչ այսպես ավելի համապատասխան առաջարկներ ունի եւ գործարար միջավայր եւ փաստաբանական բիզնես այս կապը ամրապնդելու շատ լավ գործիք է այս փաստաբանական գրասենյակների էքսպոն։ Փաստաբանի այսօրվա թիմ 1 խնդիրը, որը ըստ էության որոշակի չափով կաշկանդում կամ խնդիրներ է ստեղծում, որն է։ Օրինակ ասում են, որ այսօր փաստաբանները այդքան էլ լավ օրեր չեն ապրում, չնայած նրան, որ ձևավորվել է այն մշակույթը, որ գնում են, մարդիկ դիմում են օգնությամբ, այդ թվում եւ նաեւ կա 5 պաշտպանների անհատական նախաձեռնությունը, որ առանց որևէ ֆինանսական այսպես աջակցության գնում են եւ իսկապես մարդկանց կողքին են կանգնում, որոնցից մեկը նաեւ դուք եք, պարոն Հարություն։ Այն օր մեր գործընկերների հետ մեր մասնավոր զրույցում հետ էինք խոսում, որ փաստաբանը, այն իրավաբանը, ով գնում դառնում է փաստաբան, իր շարժիչ ուժը ոչ միայն փող աշխատելն է, ոչ այդքան փող աշխատելն է, այլ արդարության զգացումն է, այդ արդարությունը վերականգնելու անհակ ցանկությունն է, որովհետև եթե այդ հատկությունը չունենա փաստաբանը, իր իրավապաշտպան առաքելությունը չի կարող անել։ Այս առումով փաստաբանական համայնքի իմ ընկալմամբ եւ իմ պատկերացմամբ երկու հիմնական խնդիրները հետեւյալն են։ Դատական համակարգի անկատարությունն է, սկսած ձգձգվող դատական գործերից վերջացրած դատական համակարգի աշխատանքի նկատմամբ գործադիր իշխանության որոշակի միջամտության դեպքերը, որոնք կարծես թե դարձել են անթակույց, եւ երկրորդ հիմնական խնդիրը անընդհատ փոփոխվող օրենսդրական դաշտն է։ Օրենսդրական դաշտը գործարար միջավայրի համար, այդ օրենսդրության շահառուների համար պիտի լինի կանխատեսելի եւ պիտի, այսպես ասեմ, էլի պիտի հնարավորություն տա օրենքը կիրառողներին, օրենքից օգտվողներին որոշակի ժամանակահատված պլանավորել այդ օրենսդրական դաշտով իրենց աշխատանքը։ Եթե օրինակը վերցնենք հարկային օրենսդրության մասով, մենք տարեկան հարյուրավոր փոփոխություններ ենք ունենում հարկային օրենսգրքում, դա միայն հարկային օրենսգրքում։ Դա եւ այսպես լոկալ բիզնեսների համար է մեծ խնդրեմ, որտեղ իրանք անընդհատ իրենց աշխատանքը պիտի համապատասխանեցնեն այդ փոփոխություններին եւ նաեւ օտարերկրյա ներդրումների համար ինքը գրավիչ իրավիճակ չի, որովհետև օտարերկրյա ներդրումների համար ամենակարևոր բանը օրենսդրության կանխատեսելիությունն է եւ այսպես երկարատև պլանավորումն է։ Ինչ խորհուրդ կտաք ձեր փաստաբան գործընկերներին եւ բոլոր այն քաղաքացիներին, որոնք ըստ էության փաստաբանի կարիք ունեն։ Ես բոլոր քաղաքացիներին, բոլոր ուրեմն ձեռնարկատերերին, ովքեր
կամ սկսում են բիզնես, կամ այս տարիների ընթացքում այդ մշակույթը չի եղել, իրանք երկար տարիներ աշխատել են առանց իրավաբանական օգնության, մի պահ մտածեն, որ այդ իրավաբանական օգնությունը իսկապես իրենց բիզնեսի ուրեմն եւ պաշտպանության եւ ընդլայնման եւ բարգավաճման, ապահով ընդլայնման գրավականներից մեկն է եւ այսպես չխորշեն, ուրեմն դա համարեն այսպես ներդրում իրենց բիզնեսի մեջ ունենալ որակյալ իրավաբանական օգնություն եւ նույնը բնականաբար վերաբերվում է քաղաքացիներին, ինչքան էլ անկատար լինի օրենսդրությունը, ինչքան էլ անկատար լինի դատական համակարգը, այնուամենայնիվ եւ փաստաբանների եւ այսպես ասեմ, իրենց աշխատանքն ու առաքելությունը հարգող դատավորների, չգիտեմ, դատախազների, իրավակիրառ այլ ուրեմն պաշտոնատար անձանց աշխատանքի շնորհիվ միևնույնն է, ուրեմն անցնում է այս խաղավարանի միջով, իրավական խաղավարանի միջով եւ օրեցօր զարգանում է, օրեցօր նոր սկզբունքներ ու արժեքներ են ներդրվում, այնպես որ իրավաբանին եւ փաստաբանին դիմելը միևնույնն է մնում է իրենց իրավունքների վերականգնման հիմնական եւ ամենաէֆեկտիվ եղանակը։ Կոնսերն դիալոգը գործունեությունը ծավալում է արդեն 1998 թվականից։ Մենք մենք բան ենք անում, փորձում ենք գործընկերների հետ բան անել։ Կոնսերն դիալոգը գործունեությունը ծավալում է 1998 թվականից, արդեն բավականին մեծ փաստաբանական գրասենյակ ենք եւ տարիքով եւ ծավալներով։ Հայաստանի Հանրապետության ամենամեծ գրասենյակներից ենք մենք։ Գործունեություն ծավալում ենք ըստ էության իրավունքի բոլոր ճյուղերում, հիմնական կենտրոնացումը բիզնես իրավունքի վրա է։ Բիզնեսին խորհրդատվություն ենք տալիս եւ խորհրդատվական ընթացիկ գործունեության ներդրումների եւ այլնի հետ կապված եւ ունենք Հայաստանում ամենամեծ դատավարական պրակտիկան եւս, շատ հպարտ ենք մեր եւ դատավարական եւ խորհրդատվական պրակտիկայով։ Մենք այսօր բերել ենք ոչ միայն շատ համեղ կոնֆետներ, որ խորհուրդ եմ տալիս վերցնեք, նաեւ մենք փորձում ենք պատրաստել հրապարակումներ միջազգային հարթակների համար, որը որ եւ օտարերկրյա եւ ներքին հաճախորդներին եւ մասնագետներին պատկերացում կտա Հայաստանի Հանրապետության իրավունքի տարբեր ճյուղերի վերաբերյալ եւ հաշվի առնելով, որ մեր մասնագիտացումը բավականին լայն է, փորձում ենք մենք այս բանը այդ հրապարակումներն էլ եւս անում ենք եւ շատ լայն թեմաներով եւ շատ նեղ մասնագիտական, հաշվի առնելով, որ ավիացիայի ոլորտում բավական հետաքրքիր փորձ ունենք, ամենավերջին հրապարակումներից մեկը, որ արել ենք տենց հետաքրքիր բանի, ճյուղերի ավիացիան ա եղել, եթե հետաքրքրի, ավիացիայի օրենսդրության վերաբերյալ ենք արել, ավիացիայի ու լիզինգի, ինքնաթիռների սպասարկում, ինքնաթիռների վարձակալություն եւ այլն այդ թեմաներով, ու ունենք նաեւ ավելի լայն թեմաներ։ Օրինակ տարեկան մի քանի անգամ doing business-ի վերաբերյալ բան ենք անում, հրապարակում ենք անում, եթե կհետաքրքրի։ Սա ավելի շատ նրա համար է, որ երբ որ օտարերկրացիները գալիս են Հայաստան ու պլանավորում են ներդրումներ անել, այս իրենց տալիս է sense ընդհանուր պատկերացում, թե օրենսդրությունը իրավունքի տարբեր ճյուղերում ինչ է իրանից ներկայացնում, որպեսզի մոտավոր հասկանան ինչ ակնկալ են, երբ որ գալիս են, այսինքն իրավաբանական լիգբեզ եք անում, էլի։ Փորձում ենք հնարավորինս ու այս doing business-ը ամեն տարի 2 հրապարակում առնվազն անում ենք այս թեմայով, որտեղ սա կան հարցեր, որ իրենց համար շատ անակնկալ ալնում եւ լավ առումով, շատ բան կանաչ դրոշակա լինում իրենց համար։ Այս հիմնականում այն ժամանակը, երբ որ որոշում են արդյոք ուզում են Հայաստանում ներդրում անել թե չէ, այս ոնց որ հնարավորություն է տալիս այդ նախնական բազան հասկանան թե ինչ է։ Ու այս հրապարակումների լավը նա է, որ իրենք ոնց որ համեմատական վերլուծություններ են, այսինքն ամբողջ աշխարհում նույն հարցերին տարբեր գրասենյակներ պատասխանում են, ու անգամ համեմատական վերլուծություններ անելու համար, օրինակ հնարավոր է կտեսնեք հարց ու պատասխանի ձևով, կտեսնեք թե օրինակ այս երկրում, այս հարցին 20 տարբեր երկրներից ինչ են պատասխանել, այդ հնարավորությունն է տալիս համեմատական վերլուծություն անել, թե արդեն ինչ է իրանից ներկայացնում իրավունքի կոնկրետ հարցը։ Դերևս այսքանը։ Հասկացանք, ինչպես նաև բաժնետեր Այո, մենք շնորհավորում եմ։ Լավ դիվիդենդներ տալիս են։ Շատ։ Ոնե խոստումը կա այս բանը։ Խոստումը հիմնված է օրենսդրական կարգավորումների վրա, պետք է տակ չեն կարաչնենք, եթե բաժնետերի ժողովը կարող է գարկի դիվիդենդներ տեղափոխելու։ Չէ, բայց մենք շատ ուրախ ենք։ Գրասենյակը ընդհանուր առմամբ ունի կլասիկ փաստաբանական գրասենյակների կառուցվածքով, այսինքն մենք ունենք գործընկեր բաժնետերեր ու բոլոր գործընկեր բաժնետերերը սկսել են իրավաբանից, ոչ մեկ հիմնադիր չի հանդիսացել։ Գործընկերներն են հիմա Արամ Օրբելյան կառավարիչ գործընկերը, պարոն Մարաբյանը շատ ուրախ ենք մեզ վերջերս միացավ։ Գործընկերների մեջ ենք նաև ես, Նարինեն Բեգլարյան մեր ավագ գործընկերն է եւ Արտուր Հովհաննիսյան մեր ավագ գործընկերն է եւս։ Բոլորը որպես իրավաբան են միացել թիմին, պարոն Մարաբյանը իհարկե միացել է մեզ որպես արդեն գործընկեր, բայց բանն է, մեր խորհրդատու գործընկերը միացել, բայց մեր ամենաթարմ բանն է, միացումն է մեր թիմին։
Ես ասել եմ միշտ համով սև շոկոլադ ունեմ եւ շատ համով սուրճ, դրանով է համոզվել, պարոն Օրբելյանը մնացածը ոնց է համոզել չեմ կարող ասել։ Բայց անկախությամբ է։ Չէ, վստահաբար մենք առանձնանում նրանով ինչի եմ նշում գործընկերների փաստը, որ մեզ մոտ ընկերության ղեկավարումը ապակենտրոնացված է այնքանով, որ փորձում ենք այդ բանի կլասիկ հիերարխիկ մի անձի վրա կենտրոնացած գրասենյակի կոնցեպտը չունենալ ու դրա համար հենց բոլորս մի շարք մասնագետներ, բաժնետերեր են դարձել։ Ես կրծեր իրավաբանից եմ սկսել դիալոգում 9 տարի առաջ, արդեն բաժնետեր եմ դարձել մի քանի տարի առաջ։ Est-ce que je vais poser la question où se trouve le barreau d'Arménie? C'est le plus simple. Ok. Une question très dure, attention. Une question très dure. Le style de Monet, est-ce que c'est impressionnisme, surréalisme ou réalisme? Bernard Wattier, il a gagné, voilà. Bravo. Ուրեմն հարցեր ենք տալիս հիմնականում արվեստի շուրջ եւ պատասխանողները շոկոլադ են Ֆրանսիայից ուրեմն Փարիզի միության նախկին նախագահն հաղթեց արդեն շոկոլադ Փարիզի Փաստաբանների միության խորհրդի անդամը արդեն հաղթեց Ֆրանսիայի ազգային խորհրդի միջազգային հարաբերությունների կոմիտեի նախագահը հաղթեց Լոման քաղաքի մեր հայրենակցուհին Մարիա Բոնոնը հաղթեց Մոնպելիեի նախկին նախագահ Փաստաբանների միության նախկին նախագահ Լյուկ Կիրկաչարյանը եւ իր տիկին Էդիթ Կիրկաչարյանը նույնպես հաղթեցին եւ հիմա հուսով ենք մյուս հարցը կշահեն նաեւ մեր Վալանսի գործընկերները մենք ներկայացնում ենք Արցախի Փաստաբանների պալատը Հայաստանի Հանրապետությունում Երևան քաղաքում մեր Փաստաբանների պալատը սկզբից 1994 թվականին եղել է որպես կոլեգիա, որից հետո 1999 թվականին դարել է միություն որպես, որից հետո արդեն 2006 թվականի հուլիսի 7-ից արդեն մենք դարձել ենք որպես Արցախի Հանրապետության Փաստաբանների պալատ բանից հետո, բռնի տեղահանումից հետո մենք եկել ենք Հայաստան, մեզ Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի աջակցությամբ կարողացել ենք պահպանել Փաստաբանների պալատը եւ մինչեւ այսօր աշխատում ենք Հայաստանի Հանրապետությունում։ Հավաստագրերը տալիս են Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատը։ Ամերիկյանից ոնց է կարծում, ոնց է Արցախի փաստաբանների վերջո ինտեգրումը ստացվում է, թե ոչ։ Կարծում եմ այո, որովհետեւ հիմա ունենք 51 հավատարմագրված փաստաբան, որոնք աշխատում են Հայաստանի Հանրապետությունում, շատերը աշխատում են քաղաք Երևանում, բայց նաեւ ունենք փաստաբաններ, որոնք աշխատում են մարզերում։ Երևի իրազեկված եք նաև online պաշտպանների գրասենյակը վերաբերում է ազատ հաստիկներ եւ այս առումով ես խնդրում եմ դիտարկեք դա նաև մեր արցախցի գիտեմ որ ունենք արցախցի փաստաբանների ներգրավումը հանրային պաշտպանների գրասենյակի աշխատանքներին։ Մենք արդեն ունենք գործող հանրային պաշտպան Հայաստանի Հանրապետությունում Փաստաբանների պալատում եւ կարծում եմ որ ելի կլինի։ Գործերին հաջողություն, պարոն Բեգլարյան։ Ձեր գործերին հաջողություն, ամուր եղեք։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, առիթ չունեցանք այսպես շնորհակալության խոսք ասել։ Ես գտնում եմ, որ շատ կարևոր միջոցառում է եւ շնորհակալ ենք, որ մեր համայնքին էլ այսպես տեղատրվել մասնակցելու եւ ուզում ենք ասել, որ սա կօգնի նաեւ որպեսզի հանրությունը, հատկապես փաստաբանական գրասենյակների միջոցով հանրությունը տեղեկացված լինի մեր աշխատանքի մասին եւ կարծում եմ, որ արդյունք կտա։ Շնորհակալ ենք շատ։ Սնանկության ոլորտը անդադ վայրեվերումների մեջ է, անդադ մեզ մոտ ինչ-որ օրենսդրական փոփոխություն, ես ինչ հիշում եմ սնանկության մասին իրավակարգավորումները անդադ փոփոխությունների շրջանում են։ Հիմա տեղյակ եմ, որ արդեն ընդունվեց նոր օրենք, որը դեռ գործ չի ընդունվել։ Առաջին ընթերցման անցավ, հետո մի մեծ քննարկում կազմակերպվեց Գյումրիում, բավականին շատ եւ պետական մարմինները եւ տարբեր կառույցներ, փաստաբանների պալատն էլ ներկայացված էր, կառույցներ
իրանց առաջարկներն արեցին, հիմա լրամշակման փուլա կարծում ենք, որ առաջիկա մի քանի օրերի եկող աշխատանքային շաբաթվա ընթացքում դրական թե բացասական։ կարծում ենք, որ Դա կարծում եք դրական։ Ճիշտ ասած, այդքան դրական չի, ասեմ։ Դրական չի։ Ունեն կետեր կան, որ ունեն լրացուցիչ, շտկելու, այո։ Չի կարա։ Ձեր գործերին հաջողություն։ Հաջողություն ձեզ, նույնը ձեզ։ Քիչ հաճախորդ ունենաք։ Համաբյուրոյի կարգավիճակ ունեն։ Իրանք նաև առողջացման Իհարկե առողջացման ֆունկցիա։